Հարձակումը հայարակիլական եկեղեցու եւ Ռոբերտ Քոչարյանի հետ։ Տեսեք, ուրեմն եթե մենք նայենք հատվածային ամեն ինչը, ամեն երևույթներ մենք փորձենք հատվածային նայենք, ապա մենք գտնվենք շատ մոլորված վիճակում, շատ ծանր վիճակում, ու մենք չենք կարող գտնենք հարցերի լուծումները, հարցերի սկզբնաղբյուրները եւ չենք կարող պատկերացնենք ինչի պատճառով է կատարվում հարձակում Վեհապար Հայրապետի նկատմամբ, ինչու պատճառով է կատարվում եկեղեցու նկատմամբ, ինչու պատճառով է կատարվում Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ հարձակումներ, դատապարտումներ եւ այլն, այս ամեն ինչին կա մի պար շատ հասարակ, արդեն իսկ շատ հասարակ եզրահանգում, խնդրի լուծում, որը որ մենք այսօր արդեն գտանք այս, ինչպես ասած, այս հանելուկը։ Նայեք, հարգելիներս, մենք բոլորս հայ ենք եւ շատերս գիտենք հայի մակարդակը, խելքը, պատկերացումը, նրա քայլերը, գիտենք տարբեր մարդկանց ինտելեկտը, իրենց ասած, ինչպես ասած, համարձակությունն ու դուխը, չէ՞։ Դուք ինքներդ հասկանում եք, որ մարդը, որ իր տեսակով այդքան էլ համարձակ չի, նա տարբեր միջոցառումներում եւ տեղերում չի կարող շատ համարձակ մոտեցումներ ցույց տա։ Բայց տեսեք, Վեհապար Հայրապետի հանդեպ կատարվում է հարձակումներ ում կողմից, տեսեք, Ալեն Սիմոնյան, Ստեփա Սաֆարյան, Հրաչյա, չգիտեմ դրա ազգանունը ոնց է, ամենայն հայոց աներձակը, այսպես կոչված, դրանց կողմից տարբեր տեսակի վայրահաճություններ է կատարվում եւ ամեն մեկը փորձում է, գիտեք, իրենց ձևով վայրահաճել Վեհապարի հանդեպ, մեր եկեղեցու դեմ եւ նրանք փորձում են, գիտեք, իրենց անխել խելքով փորձում են զատել Վեհապար Հայրապետին եկեղեցուց։ Աբրահամ Գասպարյան լրագրողը շատ հետաքրքիր ձևով ներկայացրեց մի թեզ, որը կոչվում է Վեհապար Հայրապետը իր մեջ ներառում է մեր ընդհանուր եկեղեցին։ Վեհապար Հայրապետը ինքը անձ չի, նա մի պաշտոն չի, մի նշան է, մի վեհ, մի այդպես բուրգ է, այդ բուրգին կանգնած մարդն է, որը ինքն իրենով ներկայացնում է մեր հայ առաքելական եկեղեցին։ Եվ առանց այդ բուրգի, առանց ամենամեծ, ամենագլխավոր անձի, մեր հայ առաքելական եկեղեցին չի կարող լինել։ Եվ նրանք լավ գիտեն, որ որտեղ են հարվածում, ինչու են հարվածում, մարդիկ փորձում են Ալեն Սիմոնյանը փորձում է այսպես ներկայացնել, որ իբրև թե ես հայ առաքելական եկեղեցու համար կյանքս կտամ, բայց Վեհապար Հայրապետը դա եկեղեցին չի եւ այլն, նա փորձում է իր կարճ ինտելեկտով փորձում է այդպես անվանել։ Հիմա նայեք, հասկացեք, հարգելիներս, չկա հասկացողություն, որ Վեհապար Հայրապետը դա եկեղեցին չի մարմնավորում, դա հայ առաքելական եկեղեցին է մարմնավորում։ Եվ այդ ձևավորումները, որ մենք եկեղեցին կարողանում ենք զատել Վեհապար Հայրապետից, դա անհնարին է։ Դա անհնարին է եւ երեխայական հասկացողություն է շատ ժամանակ շատերի մոտ։ Իսկ շատերի մոտ դիտմամբ ձևավորված հակաքարոզչություն է, հասկանում եք, չի կարող լինել հայ առաքելական եկեղեցին զատված Վեհապար Հայրապետից։ Եվ Վեհապար Հայրապետի անձը հենց այնպես չի, որ հարվածի տակ է դրվում։ Հարվածի տակ է դրվում ոչ թե նրա համար, որովհետև նրանք հենց այնպես են ուզում։ Ես ես հիմա շղթայաբար կբացատրեմ, ինչպիսի բացահայտումներ է կատարվել այսօր, եւ դուք ինքներդ կհասկանաք ինչն է պատճառը, որ նրանք Վեհապար Հայրապետի վրա են հարձակում կատարում, նրանք Ռոբերտ Քոչարյանին են բանտախություն պահում, նրանք Մանվել Գրիգորյանի հետ կատարեցին այդ ամեն ինչը, հասկանում եք, սա մի հատ շղթաներ են, սա շղթա է, որը որ իրանք կատարում են, դա հենց այնպես չի։ Հասկացեք, նրանք լավ գիտեն, որ առաջինը պետք է խփել գլխավորին,
որպեսի գլխավորին խփում են նրանք, որպեսի արդեն հոտը ծվրվի, այսպես ասենք, էլի հասկանում եք, չէ՞։ Նրանք գիտեն, երբ որ գլխավորին խփեցին, ապա արդեն եկեղեցին արդեն ինքը ոնց որ ասած պարալիզացված վիճակի մեջ է։ Նրանք կարողանում են այսպես ասել, իբրև թե մենք եկեղեցականների հետ ոչ մի գործ չունենք։ Մեզ համար եկեղեցին սուրբ է, եկեղեցականները սուրբ է եւ շատերը փորձեն մտածել, այո, իրոք, նրանք եկեղեցու դեմ չեն, նրանք վեհապարի դեմ են, անձ վեհապար անձի դեմ են։ Ոչ, նրանք վեհապար անձի դեմ չեն, նրանք հրամանատարին են խփում, նրանք միշտ էլ խփել են հրամանատարներին։ Սկզբից հրամանատարին են խփում, հրամանատարին չեզոքացնում են, հետո նոր անցնում են ընդհանուր հոտին։ Հասկանում եք, սա պարզ լոգիկա է, ձև պարզ քայլերի ձև է, որը կատարում է հասարակ խնդիր չկա, երկրապահ կամավորականների միության թեման։ Նրանք խփում են ղեկավարին, ասելով երկրապահների հետ մենք գործ ունենք, երկրապահները սա մեր հերոսներն են, մեր եղբայրներն են, այ Մանվել Գրիգորյան ամենավատն էր, նրան պետք է հեռացնել։ Այսպես, սա այսպես։ Խփում են Ռոբերտ Քոչարյանին, նախագահ Ռոբերտ Քոչարյանին, ասելով, գիտեք ինչ կա, այն նա վատն է, մնացածները լավ են։ Եվ այսպես, հասկանում եք, նրանք խփում են այն մարդկանց, ովքեր իրենց մեջ ներառում են կազմակերպչական եւ ընդհանրական կերպար, ինչպես վեհապար հայրապետը։ Եվ վեհապար հայրապետին երբ որ խփում են նրանք այսքանով խփելով նրանք չեն հանգստանա, չեն վերջացնի իրենց այս շքերթը։ Իհարկե ես իմ գրառումների մեջ ներկայացրեցի, ես ասացի, որ կան հոգևորականներ, ովքեր որ ժամանակին շատ լավ ծափահարել են, շատ լավ ընդունել են Նիկոլին եւ նրա խմբին։ Այո, դուք հիմա կիմանաք ինչն է պատճառը։ Պատճառը շատ հասարակ է։ Պատճառը շատ հասարակ է, որը շատ մեկը մյուսի հետ կապված է։ Մեկը մյուսի հետ կապված է, գիտեք ինչու։ Դուք մտածում եք Ռոբերտ Քոչարյանը հենց այնպես է բանտում պահվում։ Դուք մտածում եք Ռոբերտ Քոչարյանը հենց այնպես է մայիսի 8-ի նրա դատավարությունը։ Եվ այս ամեն ինչի մեջ, ես դες ընդհանրական մի հատ պատկեր եմ ասում ու սրան միացնում եմ կորոնավիրուսը, լավ իշեք, կորոնավիրուսը միացվում է սրան, որովհետև հենց այնպես չի։ Եվ էլ միացնում եմ Լևոն Տեր-Պետրոսյանի խոսքերը, որ նա ասում էր ցախավելի վրա նստած, Պուտինի հրաժարականը ձեռքին կգա, հասկանում եք, չէ՞, մարգարե Լևոն Տեր-Պետրոսյանի մասին, եւ այս շղթաները մեկը մյուսի հետ կազմավորված, դասավորված են, եւ գնում են, գիտեք, մեկ էլ ուր ենք հասնում ենք Գորբաչովին, որը քանդեց սովետական միությունը, եւ այդտեղից սկսում ենք, շատերը չեն հիշում, շատերը չեն պատկերացնում, որ կարող է այդպես լինի, իսկ երևակային հենց կամանց, որ սենց չխտան, որ դասավորեն, կհասկանանք, որ միջազգային գլոբալիստական կազմակերպությունները, ովքեր որ ինքը մի կազմակերպություն է, որ ամենտեղ իր ներկայացուցիչը ուղարկել է, դասավորել է եւ աճեցրել է, հիմա ամենտեղ կատարվում է, այսպես ասած, գարուններ, ծաղկում են գարուններ, գլոբալիստական գարուններ, որոնք տարբեր տեղերում, տարբեր ձևերով են։ Նայեք, հիմա դուք ասեք ինչ կապ ունի գլոբալիզմը, Ռոբերտ Քոչարյանը, եկեղեցին, Մանվել Գրիգորյան եւ այլն։ Ես ես բացատրեմ։ Սա շատ պարզ է։ Նրանք ամենտեղ գտնում են ազգի թույլ եւ ուժեղ տեղերը եւ հարվածում են այդ մասերը։ Հասկացեք, նայեք, Մանվել Գրիգորյանը միգուցե ձեզ շատերի համար աշկի գրող լինի, միգուցե շատերի համար անգրագետ լինի եւ միգուցե շատերի համար լինի կոպիտ, բայց նա այն մարդն էր, այս ազնվորությունն էր, որը երբևիցե չէր պատրաստվի պարտվողական կերպար ընդունել Ղարաբաղի հարցում, Արցախի հարցում։ Սա նրանք գիտեին եւ սա իրանց համար այս անձնավորությունը իրանց համար խոչընդոտ էր։ Շատ լուրջ խոչընդոտ էր, հասկանում եք։ Հետո անցնում ենք հայ առաքելական եկեղեցուն։
տեսեք, գոյություն են տարբեր եկեղեցիների ադեպտներ, որոնք եկեղեցիներ են իրանց կոչվել, քրիստոնեական եկեղեցիներ են տարբեր, այսպես կոչված ոչ հայարակելական եկեղեցի, այսպես կոչված քրիստոնեական եկեղեցիներ են, որոնց մեջ չկա ազգային պատկանելիություն եւ որոնք ունեն այսպեսի գլոբալիստական մոտեցումներ, որը որ կյանքի խոսնա եհովական եւ տարբեր տեսակի եկեղեցական խմբավորումներ, որոնց մեջ չկա հասկացողություն ազգ, հասկանում եք? Հիմա նայեք, շատ հնարավոր է, որ եկեղեցական հայրաքելական եկեղեցու մեջ ցածր շղթայում, ցածր հոգևորական դասում էլի կլինեն գլոբալիստական մտորումների մեջ մարդիկ, հասկանում եք, շատ հնարավոր է, բայց մեկ անձ կա, որը որ գլոբալիստ չի կարա լինի ապրիորե, դա հայրաքելական եկեղեցու վեհապար հայրապետն է, նա չի կարող լինել գլոբալիստ, նա հայրաքելական եկեղեցու դրոշմանի շկրողն է եւ նա չի կարա այդ սահմանից հետ գնա եւ դրա համար էլ նա հարվածի տակ է, որովհետեւ նա երբ կոտրվեց հայրաքելական դրոշմանիսը կոտրվեց, նա արդեն ասում է նրանք այդ գլոբալիստական ֆարմիրավանյանները, այդ միությունները, արդեն ասում են հաջորդ էտապին, հասկանում եք, նրանք կոտրում են ազգասիրականը, հայրենասիրականը, եկեղեցականը, բարոյականը, դրա հետ մեկտեղ տրանսգենդերն եւ այլն։ Եթե դուք հարցնեք, ասեք, նայեք, ասեք, ինչ կապ ունի տրանսգենդերները, հոմոսեքսուալիստները, LGBT-ները, ինչ եք դուք դրանց հետևից վազում, ինչ են ձեզ արել։ Հասկանում եք, նրանք ուղիղ ոչ մի բան մեզ չեն արել։ Մեր, ասենք, տրադիցիոն մարդկանց համար նրանք ոչինչ չեն կարող նրանք հարված ներկայացնել, բայց այստեղ մի հատ թեթև բարակ գիծ կա։ Տրանսգենդերները եւ LGBT միությունները, նրանք այն միություններ են, ում մոտ չկա ազգային պատկանելություն, հասկացեք։ Նրանց մոտ գոյություն չունի ազգային պատկանելություն։ Այսինքն, սիրո հարցում տղամարդը եւ կինը շատ ժամանակ կարա լինի այսպես, ադրբեջանցի եւ հայ տղամարդ եւ կին սիրահարվեն, ամուսնանան եւ այլն, հասկանում եք, չէ, դա կարա լինի, բայց շատ հատուկեն տա լինում, սենց ասենք, սիրահարվեն տարբեր տեսակի, բայց ստեղ կա մեկ ուրիշ պահ։ Այս պահը գիտեք որն է, տրանսգենդերների եւ հոմոսեքսուալիստների պահով, սա առաջին հերթին նրանք սպանում են ծնելիությունը, որովհետեւ տրանսգենդերը եւ հոմոսեքսուալիստը չի ծննդաբերում, հասկանում եք, չէ՞։ Իսկական ծննդաբերություն չի կարող, դա բանը համբյուր մահվան հասկացողությունն է, մահվան համբյուր հասկացողությունն է, հոմոսեքսուալիզմը եւ տրանսգենդերիզմը, LGBT այդ միավորումը համբյուր մահվան է, հասկանում եք, դրանցից ոչինչ չի ծնվում։ Եվ տեսեք, բացի դրանից, որ համբյուր մահվան է դա, մահվան համբյուր է, դրա հետ մեկտեղ էլ նա իր մեջ բոլոր սահմանները ջնջում է, այսինքն ադրբեջանցի, թուրք, վրացի, ռուս կապ չունի, հասկանում եք, տրանսգենդերը հայի հետ միասին նրանք սահմանները զատում են եւ ինչա պետք եւ հենց դա է պետք, հասկանում եք, նրանց մոտ չկա ոչ ազգային պատկանելություն, ոչ քրիստոնեական այդ փակագծերը եւ դրանց մեջ մնում է ինչը, մնում է հասարակ կենթանական միավորումներ, կենթանական մակարդակի, հասկանում եք, այդ արդեն կենթանիներով արդեն ինչպես ուզեն, ոնց ուզեն կվարվեն, դրա համար է տրանսգենդերի, այդ հոմոսեքսուալիզմի, այդ Ստամբուլյան կոնվենցիայի հարցը այսպես անկյունակարային, հասկանում եք, սա այն չի, որ դուք պատկերացնում եք, վայ, ինչա, դե թողեք անցնի, չէ, հարցը դրան չի։ Հարցը նրան է, որ նրանք դա ներմուծելով արդեն ստեղծում են հող, որպեսզի, տեսեք, հայրենասիրականը կոտրում են, հայրաքելական եկեղեցին կոտրում են, բարոյականությունը կոտրում են, ինչ մնացտակը կենթանական մոտեցումներ, կենթանական հարաբերություններ եւ փոր, որ փորը, որ լծվի եւ ամեն ինչ, էլ ոչինչ պետք չի։ Հիմա, տեսեք, դուք մտածում եք, դուք բոլորդ մտածում եք, որ պետք է ասել Նիկոլ Հերացի։ Իսկ դուք մտածում եք, որ Նիկոլ Հերացի այդ վանկարկման տակը ինչ մի հատ
դուք մինա եք դնում, ինչ ական եք դուք դնում ձեր իսկ տակը։ Հասկացեք, ես ուղիղ եմ ձեզ ասում։ Նիկոլ Փաշինյան կոչվածը դա ինքն իրենով ոչինչ չէ։ Նա պրոյեկտ է, գլոբալիստական պրոյեկտ է, ուղարկված է եւ այդ գլոբալիստական պրոյեկտից գոյություն ունի մի քանի ճյուղավորում Հայաստանում, մի քանի ճյուղավորում, այսինքն իրանք մեկ կենտրոնից ուղարկված են։ Միայն թե իրանք լավ տեսնում են, որ դրանցից ով է համապատասխան ձգտումներ ունի, ով է լավ իշեք, ով է իր մեջ թաքուն պահում, ցասում եւ թաքուն պահում վրեժ խնդրություն ընդդեմ իշխանության, ինչպես կոչված հակառակ իշխանության։ Նրանք գտան, նրանք տեսան այդ երիտասարդի, որ այս կոմենտով միկրոֆոններով բաների կրիշների վրա այդպես բաների վրա քայլում վազում է իսպաներեն եւ ասեցին երիտասարդ, ինչ ես դու Էսպեղ այնտեղ վազվզում, առած փողի, հիմա քեզ փողն էլ կտան, իշխանություն էլ կտան եւ դու պիտի անես այն, ինչ մենք քեզ ասում ենք։ Եվ դա իհարկե նա արեց։ Նա, լավ իշեք, Նիկոլ Փաշինյանը, նա Գորբաչովն է, սովետական միության Գորբաչովն է, Նիկոլ Փաշինյանը։ Նա հենց այնպես չի եկել, ինչպես Գորբաչովին ուղարկեցին, պերեստրոյկա արեց եւ քանդեց սովետական միությունը, այնպես էլ Նիկոլին են տեղադրել։ Իսկ հիմա խոսենք նրա դրածոների մասին, ինչ են այդպես խոսում իրանք։ Հասկանում եք, նրանք բոլորը լավ գիտեն, որ Նիկոլի հետ ոչինչ չի կատարվի։ Նրանք հստակ գիտեն, որ Նիկոլի հետ ոչինչ չի կատարվի։ Նրանք հստակ գիտեն, որ Նիկոլի մազը չի ծռվի, ոչ մեկ չի կմնի։ Դրա համար էլ իրանք շատ վստահ իրանց վրա խոսում են, որովհետև մենք հային ճանաչելով հասկանում ենք, որ հայը եթե չունենա թուկունք, այսինքն Հայաստանի ներսում չէ, դրսում եթե չունենա թիկունք, նա այդպես չի խոսա, նա այդպես չի հարցակվի վեհապարի վրա, նա այդպես չի խոսա քրիստոնեության դեմ, այդ ավանդույթների դեմ, հասկանում եք, նրանք շատ վստահ են, նրանք գիտեն, որ վերևից ամեն ինչ ուղղորդվում է։ Եվ հիմա խնդրեմ մի հատ բան, որ դու մտածեք, շատ լուրջ մտածեք։ Եթե դուք Նիկոլին հանում եք ուղարկում եք, ում եք բերում, որ մի գլոբալիստական ինչ-որ մեկին եք բերում, հասկանում եք, իրավիճակը այնպես է, որ արդեն ձեր ձեռը ոչինչ չկա, ձեր ձեռը ոչինչ չկա ու չէ լինի, իրավիճակը արդեն մտել է այն տեղում, որը որ կոչվում է Զակաս Պալուչեն, հասկանում եք, հարգելի հայ ժողովուրդ, երբ որ ձեզ ասում էին զգուշ եղեք, ձեր հաղթանակի հետ մի խաղացեք, հարգելի արցախցիներ, երբ որ ձեզ ասում են զգուշ եղեք, ձեր հաղթանակի հետ մի խաղացեք, դուք մտածում եք հենց այնպես են ձեզ ասում, դուք մտածում եք ձեզ կատակ են անում ձեր հետ, ոչ, արցախցիներ, դուք այն որ ասում եմ, հիմա կտեսնեք, Հայաստանի նույնպես, ձեր ծոծորակի հետևը կտեսնեք հաղթանակ, բայց էլ ոչինչ չեք տեսնի, որովհետև արդեն Զակազը եկել է, այսինքն պատվերը եկել է գլոբալիստների կողմից դեպի կազմաքանդում, եւ դա գնալու է։ Եվ դուք ոչինչ չեք անելու, որովհետև մեծն խորհրդային միությունը որ քանդրվեց, կազմաքանդվեց, ոչ մեկ ոչինչ չարեց, իրանք իրանց ձեռով արեցին, գիտեք, գլոբալիստների եւ ընդհանուր միջազգային կառավարման ձեռս էս մի հատ հասկացողություն կա ընդհանուր, ասում է «Մավր нам мешал, мавр нам им поможет». Он нам мешал, он нам им поможет։ Այն մարդիկ ովքեր որ իրանց խանգարում են, այն մարդիկ էլ իրանց կօգնեն, որպեսզի այդ գործը գնա կազմաքանդման եւ տարբեր այսպեսի թուլական, ոչ ասենք հետեւողական մարդկանց ձեռերով կազմաքանդվելու է։ Եվ Լևոնը երբ որ ասում էր տվեք հողերը, թե չէ սանկցիաներ կլինի, հասկանում եք, դուք նստած մտածում եք, որ կլինի ՄԱԿ-ի ռեզոլյուցիա, կլինի ինչ-որ մի գործողություններ, որ դուք կլսեք, վայ, եկավ սանկցիան ժամանակն է, ոչ, սանկցիաները ասելու մասին նա արդեն ձեզ բոլորիդ հուշում էր, որ արդեն պատվերը եկել է Հայաստանի վրա եւ Հայաստանի կազմաքանդման ժամանակ եկել է եւ նա հուշում էր, ասում էր, գիտեք ինչ կա, էսա, միայն թե ժողովուրդը ճիշտ չգնահատեց, որ ժամանակն է սրանց բոլորին հանել Հայաստանից, սրան բոլորին վտարել Հայաստանից,
Նիկոլով, Լևոնով բոլորին վտարել Հայաստանից, որ Հայաստանը զերծ մնա այդ ամենից, բայց չանեցին, պահեցին եւ նրանք կատարեցին, իրանք իրա կատարեցին, իրանք որպես կատարածուներ, իհարկե նրանք չեն կարա ոչ մեկը նրանց անել, որովհետեւ նրանք պետական պաշտպանության տակ են։ Սա էլ է հարց, նախորդ իշխանություններից ովքեր են այդ գլոբալիստական ընդհանուր մաֆիոզ ստրուկտուրայի մեջ, ժամանակը գա դուք ինքներդ կմտածեք։ Ու հետո մտածեք, էլի ոնց ստացվա, որ այդ ամեն չէ, այս կազմակերպումը եւ գնում է, հրաման է եկել, կա պատվեր եւ գնում է կազմակերպումը։ Այդ կազմակերպումը կատարվելու է այնպես, որ մենք մի սիրունոր հասկանալու ենք, որ արդեն ուշ է, արդեն տարբեր տեսակի օրենքներ ընդունված է, տարբեր տեսակի ընդունված է։ Այն ժամանակ, երբ որ մենք մտածում ենք կորոնավիրուսի մասին, չգիտեմ ասեմ ինչերի մասին, բայց նրանք մեր ազատությունները սահմանափակելով անցնում են իրանց պլան B-ին, որովհետև ազատությունները սահմանափակելով նրանք սահմանափակում են մեր մտածելու, մեր կայանալու, մեր ընդհանուր գործողությունների ողջ շղթան։ Եվ հիմա ես ձեզ ասում եմ, որ հենց այնպես չի, որ Ռոբերտ Քոչարյանը որպես պատանդ է, ես ձեզ լուրջ եմ ասում, մարտի 1-ը այստեղ ոչ մի նշանակություն չունի, ես ձեզ լուրջ եմ ասում, Արցախը ընդհանրապես ոչ մի նշանակություն չունի, սա պատվեր է Հայաստան Հանրապետության վրա, հասկանում եք, մենք մտածում ենք, թե Արցախն են կորցնում, մենք մտածում ենք, թե Ռոբերտ Քոչարյանն են բանտարկելու եւ այնտեղ ինչ որ բան կատարել, ոչ, նրանք այդ ամեն ինչը անում են, որպեսզի Հայաստան երկիրը նրանք վերցնեն, արդեն լիովին եւ կազմակերպեն եւ դա կատարվում է, հասկանում եք, ձեր դեմը կատարվում է Հայաստան երկրի կազմակերպումը, մենակ թե դուք հանգիստ նստած ձեր տեղը նայում եք, իհարկե նրանք գիտեք ոնց են անում, հենց այդ կորոնավիրուսի կոչվածի լուրջ այդ բժշկական իրավիճակի տակ, հասկանում եք, այդ կորոնավիրուս իրավիճակը, այս վերջերս ասեցին Բիլ Գեյթսի հետ 2015 թվականի այդ իրա դագլատները, այդ իրա կատարած ողջ գործունեությունները, ինչ, ոնց, որտեղ, հասկանում եք, հենց այնպես չի, սա ամեն ինչը ասված է, սա ամեն ինչը դասավորված է եւ միջազգային կառավարումը կատարվում է տարբեր երկրներում եւ որ մենք ժամանակին ասում ենք ոսկե միլիարդ, մենք մտածում ենք դե սա հնարավոր չի, ինչ ոսկե միլիարդ, ինչ բան, բայց արի ու տես ոսկե միլիարդի արդեն իրականացման ժամանակներում մենք գտնվում, նրանք արդեն տարբեր երկրների ղեկավարներին արդեն իրանցով են արել, շուտով Ռուսաստանի հարցերն կլուծեն, Պուտինը ինչքան կարողանում է դիմադրում, բայց շատ դժվար է լինելու, որովհետև գլոբալիստները ամենտեղ կան, հասկանում եք, ամենտեղ, ամեն մարդկանց մեջ կան, անգամ ես ձեզ բոլորիդ կասեմ այնպես, որ եթե դուք մտածում եք, որ Ռոբերտ Քոչարյանի պաշտպանների խմբի մեջ չեն կարան լինեն, եթե դուք մտածում եք Վեհապար Հայրապետի պաշտպանների մեջ չեն կարան լինեն, տարբեր տեղերում կարան լինեն, այդ գլոբալիստները ծպտված, սպասելով իրենց ժամանակին, հասկանում եք, իրենց ժամանակին իրանք կարող են կատարել ամեն ինչ, բայց նրանք սպասել են այն ժամանակին, երբ որ հրամանը գա, երբ որ հրամանը եկավ, այն ժամանակ արդեն կատարվելու է այն ինչ կատարվելու է, եւ դուք բոլորդ մի սես թատրոնի մասնակից եք լանելու, չեք կարողանալու կազմավորվեք, հասկանում եք, բայց ամեն դեպքում լավ լսեք, սա Հայաստանի հարցն է, շատ լուրջ մտածեք, որ հենց հիմա այս հեսակ վակցինացիա, չիպավորում եւ այլն ընդհանուր կոնտրոլի համար, որպեսզի ինչ ուզենան անեն, հասկանում եք, եւ դուք նորից եմ ասում, եւ մենք կռվում ենք հանուն գեներալի, հանուն Արցախի հերոսների, հանուն ազգայինի, հանուն եկեղեցու, հանուն ավանդույթների, LGBT-ի դեմ, տրանսգենդերի դեմ, հասկանում եք, սրանք մասնիկներ են, որոնք իրենք են բաժանել մեզ տարբեր ուղղությունների, որպեսզի մենք ցվրված լինենք, որպեսզի իրանք կարողանան ազգային ժողովում իրենց ուզած բոլոր օրենքները ընդունեն եւ այդ օրենքների համաձայն արդեն կատարեն, որպեսզի ժողովրդական ընդվզումներ չլինեն, հասկանում եք, այս ամեն ինչը լավ հիշեք, հենց այնպես չի, ես ձեզ ասում եմ, դուք մտածեք, երբ որ ասում են սա ոչ մի այսպես կոչված դավադրական դավադիր
ասենք գործողություններ չեն, սա դավադրության տեսության մեջ չի մտնում, հարգելիներս, ինչ եք մտածում, ինչ դավադրություն, ինչ բան, իհարկե սա դասավորված քայլեր ա որ գնում ա, եւ ամեն ինչը հենց այնպես չի, ամեն ինչը գնում ա դրան, որպեսզի հզոր գլոբալիստները վերանայեն, վերաբաշխեն ողջ աշխարհը եւ իրենց ուզած մարդկանց տեղադրեն իրենց ուզած տեղերում, որպեսզի ղեկավարեն մարդկանցով։ Հիմա միգուցե մի բան էլ ձեզ ասեմ, լավ իմացեք, ոչ մի գործարար չի լինելու մինչև վերջ իր ժողովրդի կողմը, որովհետեւ նա բոլոր իր կապերով կապված է նրանց հետ, նա չի կարողանալու ժողովրդին օգնի այնպես ինչ որ դուք մտածում եք, ոչ մի պետական պաշտոնյա չի կարողանալու, որովհետև նրանք էլ են կապված, շատ բաներ կա, որ իրանք չեն կարող անեն, դուք հույս ունեք, դուք մտածում եք, որ կարող է այդպես լինի, ես իմ սուբյեկտիվ կարծիքն եմ ասում, դուք մտածեք, ուզում եք ընդունեք, ուզում եք մի ընդունեք, ես ձեզ նորից եմ ասում, սա շղթայական է եւ բոլորը մեկ մյուսի հետ կապված է եւ ողջ հանրությանը նրանք շեղում են Ռոբերտ Քոչարյանով, Վեհապար Հայրապետով, մեկու մեջ Մամել Գրիգորյանով, Արցախով, Ալիևով եւ այլն, որպեսզի իրենց գործողությունները անեն։ Այս ամեն ինչը մենք բոլորս պիտի հասկանանք, եթե մենք սա հասկանանք, մենք արդեն կհասկանանք ինչպես անենք, ինչպես այս ամենի դեմ կանգնենք։ Եվ հարգելիներս, հիմա դուք ասում եք իհարկե, լավ ինչ անենք։ Ես ես կարող եմ ասել մի բան, ամենագլխավորը, որը ես իմ հասկացողության մեջ, առաջինը լինել, դուք ինքներդ եղեք ինքնաբուխ, ոչ մեկին մի նայեք, ոչ մեկի սրած սուրին մի նայեք, ոչ մեկի ստեղծած իրավիճակին մի նայեք Նիկոլը ինչ ասեց, Ալենչիկը ինչ ասեց, այն Աննան ինչ ասեց, ով վրա հարձակվավ, սա շեղում են ժողովրդին, շեղում են իրանց գործողությունները, ամեն մեկը դուք հզոր ազնվորություն եք, որ ասում են պետք է միավորվել, լավ իշեք, այդ միավորման մեջ իրանք գիտեն ումը տեղադրեն, որ այդ միավորումները ցանկացած ժամանակ քանդեն։ Դուք պետք է լինեք այնպես, որ դուք ամեն մեկը պետք է հզոր լինեք, ամեն մեկը ձեր ազատության տերը լինեք, հասկանում եք, եթե դուք ձեր ազատության տերը չեղաք, ձեզ բոլորիդ է կոտրելու են, ամեն մարդ պետք է իր ազատության գինը իմանա, եթե նրան պարտադրում են ինչ-որ մի բան, նա պետք է ընդվզի, նա չպիտի ընդունի, դուք հզոր եք ձեր գործունեությամբ եւ անգործությամբ, իհարկե նրանք չեն կարող ընդունեն, որ մարդիկ չաշխատեն, բա ով պիտի իրանց համար աշխատի, որ գումարներ իրանք ստեղծեն, իհարկե պիտի էկոնոմիկան աշխատի, իհարկե նրանք սա ամեն ինչը գիտեն, եւ այն որ ցույց են տալի ասում են պարետային ռեժիմ եւ այլ, մարդիկ զանգում են ասում են ինչ պարետային ռեժիմ, ինչ բան, մարդիկ իրենց շտրաֆները ստանում են, բայց ժողովուրդը կա, քայլում է, դրանք ամեն ինչը լավ գիտեն իրանք ամեն ինչը լավ տեսնում են ու գիտեն, նրանք դեռ այսպես կոչված այդ զորավարժությունները կատարում են, որպեսզի հետո արդեն ավելի լուրջ կատարեն իրենց գործողությունները, ավելի լուրջ շրջափակեն ժողովրդին եւ ստիպեն կատարեն իրենց ցանկությունները։ Հարգելիներս, իմ առաջարկը ամեն մեկը եղեք անկնաբուխ, մի տվեք ձեր ազատությունները ոչ մեկին, մի տվեք ձեր ավանդույթները ոչ մեկին, մի թողեք որ հայ առաքելական եկեղեցու վրա լինի հարձակում ցանկացածի վրա, հասկանում եք սա մեր հայկականն է, նրանք խփելու են, լավ իշեք, ես ձեզ ասում եմ, այդ գլոբալիստները խփում են ավանդույթներին, եկեղեցուն, հայ առաքելական եկեղեցուն, ինչու է խփում հայ առաքելական եկեղեցուն, որովհետև նրա մեջ կա ազգային գիծն է, երկրորդը նախագահի ինստիտուտը, հերոսի նախագահի ինստիտուտը, որը նրանք փչացնում են, որպեսզի մենք չունենանք հիմքեր, որտեղ որ բռնենք, հասկանում եք, չէ, երբ որ նրանք ավանդույթին խփում են, երբ որ նրանք խփում են եկեղեցու, երբ որ նրանք խփում են հերոսի ինստիտուտին, երբ որ նրանք խփում են հաղթանակի ինստիտուտին, վերջ, ժողովուրդը ազգը որպես այդպես կորում է եւ մնում է ժողովուրդ, որին ինչպես ուզես, ոնց ուզես կարող է ղեկավարել նրանք, տարբեր ստերով, տարբեր հորդորներով եւ իհարկե նրանք կարող են վախի մտնոլորտու պահեն այսպես կոչված կորոնավիրուսի եւ նրա հետ միացած բաներով։ Ես նորից եմ ձեզ ասում, դուք չմտածեք, որ Նիկոլ պետք է մերժել կամ չմերժել, հասկացեք, Նիկոլ մերժեք, մեկ ուրիշ Նիկոլ է գալու, ստեղ պետք է մտածել ինչպես անել, որ չկնորցնել պետականություն, նրանք պետք է հասկանան, որ դուք
կոտրվող չեք, հասկանում եք, նրանք պետք է հասկանան, որ դուք հայարակելական եկեղեցուն չեք տա կոտրման, չեք տա հերոսներին կոտրելու, չեք տա նախագահին կոտրելու, չեք տա այդ ինստիտուտները կոտրելու, երբ որ նրանք դա հասկացան, այն ժամանակի նրանք կհասկանան, որ այս ժողովրդին դժվար կլինի ոչնչացնել, իսկ դուք գնացիք Նիկոլի դեմ, Նիկոլին ուղարկեցիք շատ լավ է, Նիկոլը էլ ուզում է միգուցե, ինքը իր գործարեց գնաց, մեկ ուրիշ Նիկոլն է գալու, ուրիշ ցենտրից ուրիշ Նիկոլա գալու եւ աշխատելու է ընդդեմ ժողովրդի, հասկանում եք, արդեն պատվերը գնացել է, հիմա ժամն է ձեր ամեն մեկի պաշտպանությունը հայ ազգի եւ հայ պետականության, լավ իշեք, պաշտպանեք եկեղեցի, պաշտպանեք վեհապար հայրապետ, պաշտպանեք հերոսի ինստիտուտը, պաշտպանեք ավանդույթներ եւ դեմ եղեք ամեն տեսակի տրանսգենդեր LGBT միությունների, որովհետև դա ձեզ կազմաքանդելու է եւ հանգիստ ձեր հանգիստ տոնով, հանգիստ իրավիճակով ապրելակերպով դիմադրեք ընդդեմ բռնափակումների եւ բռնազավթումների, դրանք չեն կարող թույլ տալ։ Հարգելիներս, լավ իշեք, սա գլոբալիստական հարձակում է մեր Հայաստանի վրա, որի պատվիրատուները դրսում են եւ կատարողները Լևոն, Նիկոլ եւ այլ տարբեր տեսակի կատարատուներ, որոնք շատ հանգիստ ապրում են Հայաստանում եւ իրագործում են եւ նրանք շատ վստահ են, ոչինչ որ իրանց հետ չի լինի եւ դա անում են։ Դրանց խոսքերին մի լսեք, հասկացեք, որ սա ընդդեմ մեր պետականությանը, մեր ազգին է։ Պաշտպանեք եւ եղեք ինքնաբուխ, եղեք ձեր մեջի, ձեր տեսակի պաշտպանեք, ինչպիսին դուք կաք, մի նմանվեք ոչ մեկին, եթե տեսնում եք ինչ-որ մի բան, հակադարձեք եւ ստիպեք, որպեսզի որ ձեր ավանդույթները, ձեր քրիստոնեական ավանդույթները, հերոսի ինստիտուտը, նախագահ ինստիտուտը պաշտպանեք։ Այսպես է լինելու ամեն ինչի դեմ հարձակումը, ամեն ինչի դեմ պաշտպանումը սա է լինելու։ Սա իմ խնդրանքը եւ հորդորն է ձեզ։ Մնացածը դուք եք։ Շնորհակալություն ձեզ։